Օրենք եւ անաչառություն Ռուսաստանի գլխավոր դատախազը հրավիրում է կողմերին կլոր սեղանի։ Եռակողմ հայտարարության 8-րդ կետի անհապաղ կատարման անհրաժեշտությունը կա, շեշտեց Հայաստանի գլխավոր դատախազը եռակողմ հանդիպմանը։ Ռազմագերիներին սերմ ժամկետներում Հայաստան վերադարձնելու, նրանց կյանքի, առողջության ու իրավունքների ապահովման հարցը միջազգային իրավական գործակցության ու տարածաշրջանում խաղաղության ամրապնդման երաշխիքն է։ Կրասնովի և Դավթյանի առաջին հանդիպումներ Ռուսաստանի Դաշնության դատախազության աշխատակցի օրվան ընթարաջ։ Աշխատանքային երկրորդ օրը Մոսկվայում Դավթյան-Կրասնով երկկողմ հանդիպումներ։ Մեր համապատասխան ստորաբաժանումների աշխատակիցները մշտապես կապ են պահպանում իրար հետ։ Բոլոր հարցերը օպերատիվ կերպով կարգավորվում և լուծվում են աշխատանքային կարգով։ Քրեական գործերով միջազգային իրավական համագործակցության ընթացքում խնդրահարույց հարցեր հիմնականում չեն առաջանում։ Երկու երկրի դատախազությունների միջև դեռ 2006-ին ստորագրված համաձայնագիրը նպաստել է դատախազությունների համագործակցությանը, նշեց Կրասնովը։ Ինչ վերաբերում է մեր ընդհանուր խնդրին, Լեռնային Ղարաբաղի հարցին, ապա իմ կարծիքով դատախազները, օրինականության և իրավակարգի երաշխավորները անկասկած սահմանված իրավասությունների շրջանակում պետք է արձագանքեն օրենքի և մարդու իրավունքների խախտմանը։ Այս կապակցությամբ կարևոր եմ համարում այդպիսի խախտումներ պարունակող դեպքերի մասին պատշաճ տեղեկատվության ժամանակին փոխանակման ապահովումը մեր ենթակաների միջև։ Պատերազմի ավարտից հետո Ռուսաստանի դատախազության աշխատակիցները Արցախում խաղաղապահների ծառայությանը միտված քրեաիրավական ոլորտում պարբերաբար ծառայություններ են իրականացնում։ Դավթյանն ընդգծեց, խաղաղապահ ուժերի տեղակայումը մեծացրել է անվտանգության երաշխիքները, հիմքեր ստեղծել շփման գծում կայունության ամրապնդման համար։ Շեշտեց, Ադրբեջանի իրավասում արմինների անհիմն քրեական հետապնդումները նախկին և ներկա պաշտոնատար անձանց նկատմամբ ԱՊՀ տարածքում ապօրինի հետախուզումները պետք է բացառել։ Քննարկեցին ու ստորագրեցին փորձի փոխանակման վերաբերյալ երկու երկրների միջև 2021-2022 թվականների համագործակցության ծրագիրը։ Դավթյանն այցելեց նաև Մոսկվայի հայկական եկեղեցի։